կոնկրետ, շատ կոնկրետ 8 սուպերմարկետների հետ կապված շատ է խոսակցությունը, շատ է խոսվում այն մասին, որ որևէ ձևով կապ ունի կամ Աննա Հակոբյանի հետ, կամ իմ հետ, եւ կարծում եմ մի փոքր ուշացած է այդ գրառումը։ Ճիշտն ասած, ես էլ էի մտածում, որ պետք է որևէ ձևով անդրադառնամ այդ թեմային, բայց չէի ուզում շատ ավելի լրջացնեմ այդ թեման, մտածում էի դե հիմա այսպես ասած, հա, խոսվում, հա, կանցնի կգնա, բայց գնալով հասկացանք, որ արդեն շատ են դրա մասին խոսում եւ համոզ չեն կապում 8 սուպերմարկետը։ Եվ հատկապես 8։ Եթե Հերմինեն լիներ Հայաստանի Հանրապետության վարչապետի կինը, վստահաբար կկապեին, եթե դուք լինեիք Հայաստանի Հանրապետության վարչապետի կնոջ եղբայրը, վստահաբար կկապեին, այնպես որ ամենապարզ պատճառը դա է։